իրավական շաբաթ։ Գրագետ օրենքների ոչ գրագետ կիրառությունը օրենք թե իրավակ իրարող, որն է դատական համակարգի թերացման հիմնական պատճառը։ Հաստաբանական համայնքը մշտապես բարձրաձայնում է, որ իրավակ իրառողները, դատավորներ, դատախազներ, պետական այլ պաշտոնյաներ լիարժեք չեն տիրապետում օրենսդրական դաշտին եւ ապօրինի գործողություններ են կատարում։ Մինչդեռ արդարադատության նախարարությունը փորձում է թերացումների լուծումները տալ օրենքները փոփոխելով։ Ի վերջո որն է խնդիրը, մանրամասները տեսանյութում։ Քաղաքացիական, քաղաքացիական դատավարության, քրեական, քրեական դատավարության, վարչական իրավախախտումների վերաբերյալ եւ վերջո սահմանդրություն, այս բոլոր օրենքներն ու օրենսգրքերը պարբերաբար փոխվում են, բայց արդյոք խնդիրը գրված, սակայն փաստաբանների բնորոշմամբ հաճախ չկիրառվող օրենքներն են։ Դատական համակարգում առկա խնդիրները հիմնականում գալիս են իրավակ իրառողից, միջազգային իրավունքի մասնագետ Արաղ Ղազարյանի կարծիքն է։ Նախ չկա իդեալական օրենք, որը կիրառվին տա բանալի ցանկացած իրավարարության վրա կիրառել այնպես, որ բողոք չլինի։ Այսինքն կիրառողը նաև պետք է մեկնաբանի։ Եվ այստեղ արդեն մարդիկ իրենց ներքին համոզման կարող են փաստերը երովի մեկնաբանել։ Այլ չեմ ասում, որ կարող է դատական գործընթացին անիրավաճապ միջամտություն լինի արտաքին ազդակների ներքո կամ ներքին ազդակների ներքո։ Արդարադատության նախարարի առաջին տեղակալ Արսեն Մկրտչյանը նույնպես գտնում է, որ օրենքների կատարման դաշտում առկա են խնդիրներ։ Նրա խոսքերով դրանց լուծումը տալու համար ստեղծվեց արդարադատության ակադեմիան։ Հենց դասավանդման թե ծրագրերը, թե դասավանդման մեթոդիկան հատուկ ուղված է նրա համար, որ մենք ունենանք լավ իրավակ իրառողներ։ Իսկ դասավանդվում են հմտություններ, որի հաշվին բավականին ճկուն կիրառում կստանա օրենքը, իրականում այդ բացը կա։ Իրավակ իրառողների երիտասարդ ծերունն ավելի հեշտությամբ է վերցնում նոր գաղափարները, վստահ է Արաղ Ղազարյանը։ Եվ նույնն էլ կիրառության ոլորտում նոր ծերունդը կարող է ավանդույթներին այդքան ուշացում չդարձնել, խոսքը դատական ավանդույթի մասին է, եւ յուրով է մեկնաբանել նորօրյա նոր պայմանների ներքո։ Իրավակ իրառողների նոր սերնդի ներկայացուցիչներից Լուսինե Աբգարյանը, ով վերջերս նշանակվեց Լոռու մարզի ընդհանուր իրավասության առաջին ատյանի դատարանի դատավոր, վստահ է, երիտասարդ իրավակ իրառողները հնարավորինս քիչ հեզոքացնեն դատավորների եւ դատախազների նկատմամբ բացասական տրամադրվածությունը։ Նոր սերնդի իրավաբանները ստանում են ավելի բազմակողմ լայն գիտելիքներ, ունեն բավականին տեսական եւ տակտիկ հմտություններ, որոնք իրենց ցույց են տալիս ավելի լավ կիրառել օրենքը, ավելի մեկնաբանել օրենքը, հատկապես ընդհանուր իրավասության առաջին ատյան դատարաններում վերացել են պրակտիկան, որ օրենքի պաս վերաշարադրանքեր, այսօր դու կարող եք տեսնել դատական ակտեր, որտեղ դատավորը հիմնավոր պատճառաբանում է դատական ակտը։ Ինչպես իրավակ իրառների գործողություններում, այնպես էլ օրենքների մեջ միշտ էլ հնարավոր է գտնել բաց թողումներ եւ թերություններ, փոխանցեց ԵՄ իրավաբանական ընկերության գլխավոր իրավախորհրդատու փաստաբան Դավիթ Հունանյանը։ Բայց մեղքը բարդ էր կոնկրետ իրավակ իրար պրակտիկայի վրա կամ օրենքների անկատարության վրա, այն չափով որ գտնվել են այդ անկատարությունները, ինձ թվում է սխալ կլինի։ Այսքան խնդիրը իր էության մեջ հավաքական բնույթ ունի, այսինքն հավաքական ուղղվածություն ունի դրա լուծումը, եւ պետք է միջոցառումներ կատարվեն իրավակ իրար պրակտիկայում առկա բոլոր բացթողումները լուծելու եւ օրենքների մեջ հնարավորինս թերությունները քչացնելու ուղղությամբ։ Օրենքի գերակայությունը պետք է լինի դատական համակարգի խնդիրը։ Այն ինչ առանձնացրել է իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք իրազեք լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։